Կարծում եմ, որ եթե մենք փորձենք Թուրքիա-Եվրոմիություն հարաբերությունները այսպես պատմական կտրվածքով դիտարկել, ապա պետք է մենք հանգենք եզրակացության, որ բավական բարդ են և պատմական առումով այդ հարաբերությունները և վերջին տարիների զարգացումները։ Բարդ են հետևյալ հանգամանքներից կախված։ Առաջինը Եվրոմիությունում մենք բոլորս էլ դա լավ գիտենք, մի շարք երկրներ, ընդ որում Եվրոմիության հիմնական երկու առանցքային երկիրը, Գերմանիան և Ֆրանսիան, և մի քանի այլ կարևոր երկրներ, օրինակ Ավստրիան, Հոլանդիան, ըստ էության գտնում են, որ Թուրքիան չպետք է լինի Եվրոմիության լիարժեք, լիիրավ անդամ, և առաջարկում են Թուրքիային մի այսպես միջանկյալ կարգավիճակ։ Իրական քաղաքականությանը միացեք ճիշտ կեսգիշերին։ Հանրապետական կուսակցության հիմնադրման 20-ամյակի միջոցառումները մարզերում ու մայրաքաղաքում շարունակվում են։ Նորանկախ Հայաստանում առաջինը գրանցված կուսակցության առաջին տարածքային կազմակերպություններից էր Աչափնյակի գրասենյակը։ Այսօր համայնքի 153 դպրոցում ազգային ժողովի նախագահ, ներվարչապետը, կուսակցության օրենսդիր և գործադիր դաշտի մեծ գործիչներն ու ՀՀԿ շարքային անդամները, ավելի քան 300 կուսակցական։ Տարածքային կազմակերպության ղեկավարը հրապարակեց հանրապետական կուսակցության նախագահ, պետության ղեկավար Սերժ Սարգսյանի ուղերձն ու որոշումը շնորհակալագրերով ու պատվոգրերով պարգևատրել կուսակցության շնարարության գործում դերակատարում ունեցած աջակցիներին։ Երեկոն շարունակվեց արդեն մշակութային ծրագրով։ Մենք կարողացել ենք ինչ-որ չափով օժանդակել մեր պետության պետականաշինության աշխատանքին և կարծում եմ, որ սա ոգևորիչ է ոչ միայն հանրապետական կուսակցության անդամների համար, այլև հասարակության առջև յուրօրինակ մի հաշվետվություն է։ Հայ զինվորն իր ծառայությունը պետք է կրի լավագույն պայմաններում։ Բանակի բարեփոխումը նաև զինվորի ուսերին է։ Հասարակական կազմակերպությունների համակարգող խորհուրդն ամեն անգամ, երբ այցելում է որևէ զորամաս, հետևանքները չեն ուշանում։ Մի քանի ամիս ու զորամասն ուղղակի անճանաչելի է դառնում։ Այդպես էր և այս անգամ Տիկին Մորոզի գնալուց հետո ու մինչև նորայցը զորամասը ջանք չխնայեց նորոգվելու, գեղեցկանալու ու խստապահանջյուրին տոնական մթնոլորտում դիմավորելու համար։ Սխալների ուղումը գրեթե անթերի։ Հավատն է շնչել զինվորին, նշանակում է տասնապատկել նրա ուժը։ Պաշտպանության նախարարությունն ու երիտասարդ համալսարանականների միավորումը աշնանային զորակոչի ու ուսանողների միջազգային օրվա առիթով կազմակերպել են երրորդյա միջոցառումների շարք։ Դրանցից առաջինի ժամանակ տարբեր բուհերի ավելի քան 1000 ուսանող մասնակցել է երթին դեպի Եռաբլուր։ Բոլոր մասնակիցները ծաղիկներ են դրել Արցախյան հերոս ամարտի ուշակոթողին։ Աջակցել բանակաշինությանն ու զորակոչին կարգախոսով զորամասերից մեկում հերթական ստուգայցներ անցկացնում զինվոր հասարակական կազմակերպությունների համակարգող խորհուրդը։ Խորհրդի նախագահ Գրետա Խաչատրյանն է, առավելապես հայտնի Մորոզ անունով, որի այցը զգոնության է կոչում ամենակոշտ բնավորությամբ հրամանատարին անգամ։ Այս այցի առիթնի ուրախություն զորամասի հրամանատարի ավելի շատ տոնական էր, նաև նախորդ այցի ժամանակ արձանագրված թերացումների վերացմանը ծանոթանալը։ Որ ընդամենը երկու ամիս առաջ եմ եղել նույն զորամասում և հրամանատարին հնարավորություն եմ տվել, որ հրամանատարը շտկի տեղ գտած թերություններ, այսօր հպարտ են։ Մի քանի ամիս առաջ այս զորամասը չուներ սեփական բաղնիկ, անմխիթար վիճակում էր զուգարանը, իսկ սպիտակեղենի գույնը ավելի մոտ էր մոխրագույնին, հրամանատարն էլ արդարացել էր, թե նոր են վերադարձել զորավարժություններից։ Սակայն ցանկացած պատճառաբանություն Տիկին Մարգարիտայի համար անհիմն է, մի փաստարկի դեմ հարևան երկրների բանակների համեմատ պատրաստվածության տեսանկյունից որակական առավելություն ունեցող հայ զինվորը պետք է ապահովված լինի բոլոր առումներով։ Կարելի ասել զինվորները ափսոսում են մի քիչ կռանտը ուժեղ բացելուց, ասում են հանկարծ չկոտրվի ափսոսը։ Տիկին Մարգարիտային զինվորներն անհամբեր են սպասում, սպայի կոչում չունի, փոխարեն նորագիր ունի, որտեղ խնամքով արձանագրվում է զինվորների թաքուն պահած դժգոհություններն ու խնդրանքները։ Մորոզն անտեղի խոստումներ չի շռայլում, իր մասին ասում է Տիկին Մարգարիտան, ամիսներ առաջ խոստացել էր նոյեմբերին ծնվածների տարեդարձը նշել, խոստացել էր հեռուստացույցներ, այսօր կատարեց, սակայն Տիկին Մարգարիտայի օրագրում կերակշռող են արձակուրդներին վերաբերող խնդրանքները։ Վահե Կոստանդյան, Արմեն Անդրեասյան, Հայլուր։
Նոյեմբերի 14-ը շաքարախտի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Ինչպես աշխարհում, այնպես էլ մեր երկրում հիվանդացության ցուցանիշը աճում է։ Վերջին տվյալով Հայաստանում շաքարային դիաբետով հիվանդ է մոտ 42,000 մարդ, այսինքն բնակչության 1.4%-ը։ 320-ը երեխաներ են, իսկ ամբողջ աշխարհում նրանք 208 միլիոնն են։ Երևանյան խորհրդաժողովին ներկա էր առաջին տիկին Ռիտա Սարգսյանը, հայաստանյան ու արտասահմանյան մասնագետները քննարկել են 21-րդ դարի չարիքի դեմ միասնական պայքարի անհրաժեշտությունը։ Ոչ այնքան շաքարախտը, որքան հետևանքները կարող են շատ վտանգավոր լինել։ Շաքարային դիաբետով հիվանդներին էնդոկրինոլոգները խորհուրդ են տալիս ակտիվ կյանքով ապրել, չխուսափել աշխատանքից ու հնարավորին չափ շատ շարժվել։ Հայաստանի բոլոր դիաբետիկ փոքրիկներին նոր սերնդի ինսուլինային գրիչներ ու գլյուկոմետրեր։ Դրանք երեխաները ստացել են տիկին Ռիտա Սարգսյանից։ Շաքարախտու հիվանդին մենք կորցնում ենք սրտամկանի սուր ինֆարկտից, ինսուլտից, գանգրենայից, տորին վերջույթների, երիկամայնաբավարարությունից եւ այլն եւ այլն։ Այսինքն որքան շուտ հայտնաբերվի, այնքան անհատը կարող է լինել առողջ։ Այն հիվանդությունն է, որի բանալին շաքարախտու հիվանդի ձեռքում է, որովհետեւ եթե նա ճիշտ կառավարի իր հիվանդությունը իհարկե բժշկի օգնությամբ, նա կապրի իր կյանքը այնպես, ինչպես կապրեր առանց շաքարախտի։ Բրյուսովը 75 տարեկան է։ Երևանի Վալերի Բրյուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանը նշում է իր հոբելյանը։ Անկախությունից ի վեր բուհը գործակցում է արտասահմանյան ուսումնական տարբեր հաստատությունների հետ։ Այստեղ դասավանդվում է 22 օտար լեզու, շրջանավարտները հաճախ են աչքի ընկնում օտար լեզուների և արտասահմանյան գրականության լավ իմացությամբ։ Տասնյակ հազարավոր շրջանավարտներ տված համալսարանում այժմ գործում է 3 ֆակուլտետ։ 75 տարվա պատմությունն ու հեռանկարները հոբելյանական գիտաժողովում։ 22 տարի համալսարանները, դրանք հաստատ մեկ միասնական համակարգ են և առանց այդ աջակցությանը և նաև ինչու չէ մրցակցությանը հնարավոր չէ ապահովել որակյալ կրթությունը։ Արշանային արձակուրդներից վերջերս վերադարձած աշակերտների համար հերթական հանգստի գրաֆիկն է հրապարակում կրթության և գիտության նախարարությունը։ Դպրոցներին ամանորյա արձակուրդի կգնան դեկտեմբերի 27-ից։ Տարական առաջինից երրորդ դասարաններ հաճախող փոքրիկների համար հանրակրթական գործընթացը կընդմիջվի մոտ 1 ամսով։ Նրանք նորից դպրոց կգնան հունվարի 24-ից։ 4-րդից բարձր դասարաններում սովորողների ձմեռային արձակուրդը ավելի կարճ է լինելու։ Ուսումնական տարվա երկրորդ կիսամյակը նրանց համար կսկսվի հունվարի 10-ից։ Երևանի խեն սիրահարն ու ամենաերևանցի երկիչը դեռ 60 չկա։ Ռուբեն Հախվերդյանն իր հոբելյանը կնշի դեկտեմբերի 3-ին, թե ինչպես նա խնդրում է լռել։ Ամենալավ երգի լռության հեղինակը տարեդարձից 2 օր անց դեկտեմբերի 5-ին հանդես կգա մենահամերգով։ Ինչպես եւ ստեղծագործական ճանապարհի մեկնարկին, երբ պտտվեց Սատանայի ջրաղացը, Հախվերդյանն այսօր էլ շարունակում է ճաշակ թելադրել ու ոչ միայն հեղինակային երգի ասպարեզում։ Անհաշտ գավառականության հետ անհանդուրժող մասսայական արվեստի հանդեպ ու անդավաճան իր Երևանի նկատմամբ։ Հախվերդյանը պնդում է մեր ժամանակներում ստեղծված լավագույն երգերը Ժակ Բրելի «Ամստերդամն» ու Ջեյմս Բրաունի «Սա տղամարդկանց աշխարհն է», իսկ ինքը հասարակ մի տղա այսօր փորձել է պատասխան գտնել լրագրողների թարս ու շիտակ հարցերին։ Na im sušele, an hušeli, na im hujse, an barakujse, na im lujse, kec gišeri. Na im hujse, an barakujse, na im lujse, kec gišeri. Իհարկե դերքի մեջ մի քիչ ասում 50-ից հետո, բայց դե 60-ն է, 50-ից հետո 70-ները։ Որոշ բաները արդեն մի քիչ հանգիստ եմ նայում, առաջ շատ ավելի նյարդայնանում էի։ Տունս փոքր ենք քաղաքից դուրս տան հետ, այնտեղ այդպես աղմուկ բան չկա հանգիստ։ Ինչ է փախուստեր մի քիչ։ Ինչ փախուստ, այն մարդը հետ։ Ուղղակի այնտեղ օդը մաքուրա, ջուրը լավնա եւ աղմուկ չկա։ Այդ փախուստը գոչում։ Մտավորական ծվյականներ, կիսագողական ոստիկաններ, ֆումարի նստած դասախոսներ, ու նստածել աչատախոսներ։ Այդ ջիպազգիները, ջիպազգի հետ պարտադիր չէ, որ ջիպ ունենան ասել ջիպազգի։ Լինես, իրանք ուզում են իրենց այն ինչ որ իրանց մեջ պակասում է լրացնել մետաղով։ Ստորով ասենք փողով։ Եվ ինչու չէ կանանցով, մի կա ասեք ուսեներ կան չէ։ Բայց դե մարդուն որական մի փոր հացահասնում։
միատքին, որը մեկը այդ ռեկորդները չի խփելի, որ Գինեսի գրքի մեջ մտնի։ Երևանի գիշերում լուսնի ափսենը գլորվում, հեռավոր արձանում, արձատը հետքն էի թողնում։ Ինձ մոտ բարձրված է մեծամտությունը, որովհետև բացի այն, որ ես գիտեմ այն գաղտնիքը, որ երկը դու չես գրում իսկապես, ես նկատել եմ, որ երբեմն տեքստը մեղեդիի հետ ձեռքս ինքն է շարժում, ոնց որ սպիրիտիզմի ժամանակ։ Միտքը ընդհանուր տիեզերական միտք է, որ գալիս է, դու ինքդ չես արարիչից է գալիս։ Վարճանքի ու ողբերգության ջնջվող սահմանի մասին, բալկանյան էթնիկ երաժշտության ու գնչուական ռիթմերի վարպետը Երևանում։ Գորան Բրեգովիչի երաժշտությունը Հայաստանում հայտնի հատկապես Սեմիր Կուստուրիցայի ֆիլմերից, իր նվագախմբի հետ նա եկել է հենց նույն համերգային ծրագրով, որը վերջերս հանդես եկավ Նյու Յորքում, Փարիզում, Լոնդոնում։ Մինչև համերգը Բրեգովիչը լրագրողներին խոստովանեց, թեև արդեն երկար տարիներ կինոյի համար երաժշտություն չի գրում, իր մտքում անընդհատ ֆիլմերի գաղափարներ են պատտվում։ Ու ինչ ռիթմ ու մեղեդի էլ ծնվի, ընդվում է, թե հերթական սաունդթրեքն է։ Երաժիշտը շատ է տպավորվել հայկական ժողովրդական մեղեդիներով, նաև մեր ընդունելությամբ։ Սկսեցի հպարտանալ ինձնով, երբ իմացա, որ Հայաստանում իմ երաժշտությունն այսքան սիրված է։ Իմ խումբը կոչվում է Հարսանիքի ու Թաղման օրկեստր, քանի որ Սերբիայում նույն երաժիշտները մասնագիտանում են թե հարսանիքների, թե թաղումների մեղեդիներ նվագելու մեջ։ Սերբերը հոգեացի ժամանակ նվագում են այն երաժշտությունը, որը սիրում էր հանգուցյալը, ու դա կարող է լինել խնջույքներին հնչող ուրախ երգ։ Այսպիսով Զվարճանքի ու ողբերգության միջև սահմանը կարծես ջնջվում է։ Իսկ այժմ ընդամենը մի քանի վարկյանից առաջարկում եմ դիտել Արցախյան զորավարժությունների ավարտին հայ զինվորների ու սպայական կազմի առաջ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար նախագահ Սարգսյանի խոսքն ամբողջությամբ։ Մնացեք առաջինի հետ, հաջողություն։ Բարով գերագույն գլխավոր հրամանատար, զորահանդեսի մասնակից ազնակազմը զորահանդեսի համար շարված է պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Հակոբյան։ Հայկական բանակի գեներալներին, սպաներին, ենթասպաներին, ես զինվորներին բոլջոյին! Ով զինվոր դեպական! Շնորհավորում եմ ձեզ մարտական առաջադրանքը բարեհաջող կատարելու կապակցությամբ։ Ազատ սիրելի զինվորներ, այսօր ինչի դակարոտես է հանք, իրոք շատ տպավորիչ էր։ Սա ամենացայտուն ապացույցն է այն բանի, որ մեր բանակը ամեն ամիս, ամեն տարի կատարելագործվում է, դառնում է ավելի մարդունակ, ավելի կազմակերպված, ավելի կառավարելի և ավելի կարգապահ։ Այն, ինչ որ մենք ունենք, բավարար է, որպեսզի մեր հավանական հակառակորդին կործարարար հարված հասցնենք, բայց մենք չենք բավարարվելու դրանով, մշտապես ավելացնելու ենք մեր զինված ուժերի կարողությունները, հնարավորությունները, սպառազինությունը, որովհետև հարևան հանրապետությունում շատ մտահոգիչ զարգացումներ են տեղի ունենում։ Իրենց բոլոր ձախորդությունները, իրենց բոլոր պրոբլեմները, որ ծագում են, նրանք կապում են հայերի հետ։
հակահայկականությունը դարձել է պետական քաղաքականություն։ Նրանք իրենց ժողովուրդ